հանրապետության իշխանությունների ոչ աջակցության պայմաններում դժվար է, բայց պետք է պայքարել։ Եվ ես ուզում եմ, որպեսզի այս օրը, հենց Արցախի այս տոնի օրը, ասել հետևյալը, որ երբևիցե մեր ժողովուրդը, ողջ ազգը եւ արցախահայությունը չպետք է ընկճվի։ Ես շնորհավորում եմ արցախահայությանը Արցախի տոնի կապակցությամբ եւ ասում, որ երբեք ոչինչ կորցված չէ։ Արցախի էջը փակ չէ, հաշվի առնելով 3 հանգամանք գոնե, որովհետեւ մենք պետք է հասկանանք, որ հակամարտությունը ավարտված չէ Ադրբեջանի հանցագործ գործունեությամբ։ Անցած տարվա սեպտեմբեր ամսին Արցախի հայաթափմամբ իրականացվել է ցեղասպանություն։ Սա մեկ, այսինքն հակամարտությունը ավելի է խորացել, երբ որ քո եղբորը, Հայաստանի Հանրապետության եղբորը ցեղասպանել են, արդար ազնիվ բարոյական կեցված կունեցող եղբայրը պետք է ոտքի կանգնի եւ պայքարի իր եղբոր համար։ Երկրորդը, Արցախի սուբյեկտայնությունը պետք է պաշտպանել այն առումով, որ Արցախի բոլոր ինստիտուտները, կառավարման ամբողջ համակարգը իրենց գործունեությունը շարունակեն Արցախի ժողովրդի կարգավիճակի եւ ամենակարևորը հետ վերադարձի պայմանների, հատկապես միջազգային անվտանգության երաշխիքների շրջանակներում։ Եվ այդ առումով Արցախի ճակատագրի վերաբերյալ բանակցությունները գոյություն ունեցող ձևաչափով եւ այլ նոր ձևաչափերով, որոնք որ հայ ժողովուրդը կընտրի եւ արցախահայությունը կընտրի, այլընտրանք չունեն։ Ասել է, թե պայքարելը անհրաժեշտություն է, եւ ովքեր որ այսօր անտեսում են Արցախը, ովքեր որ այսօր Արցախի վրա խաչ են քաշել, դա Հայաստանի Հանրապետության իշխանություններն են։ Մեր շարքում, բարոյական հայ ժողովրդի բարոյական շարքում տեղ չունեն, այսինքն պայքարելը անհրաժեշտություն է։ Պան Հովանյան, իսկ ասեք Ադրբեջանից եկող այս պահանջների մասին, սահմանափակումներ պետք է կիրառվեն Հայաստանի զինված ուժերի նկատմամբ, Ջիևն է ասել, ինչպեսի պիտի լինի Հայաստանի կառավարության Տեսեք, Հայաստանի Հանրապետության իշխանությունները, եթե ամուր կառավարման համակարգ ունենային եւ իրենց տեղը ունենային որպես ինքնիշխան պետություն, առաջին իրենք պետք է արձագանքեին եւ հակադարձեին Ադրբեջանի Հանրապետության իշխանություններին։ Ես ուզում եմ ասել, որ Ադրբեջանը թող զբաղվի իր ներքին գործերով, ինքը իրավունք չունի զբաղվել հայության, ողջ հայության, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի գործերով։ Ադրբեջանը ինքը լինելով հանցագործ ագրեսոր պետություն, ուզում է Հայաստանի ժողովրդի վզին փաթաթել ագրեսոր պետության նկատմամբ իրականացող տարբեր պատժամիջոցներ։ Այդ պատժամիջոցները բոլորը պետք է իրականացվեն Ադրբեջանի նկատմամբ։ Իսկ Հայաստանի իշխանությունների ներդրումը ինչ այս պահին անհետ է, ինչով եք բացատրում։ Դե ես արդեն ասացի, որովհետև Ադրբեջանի Հանրապետության իշխանությունները պահանջում են Հայաստանի Հանրապետության իշխանությունները իրենց ապիկար կառավարման ենթարկում են։ Եթե դուք տեսնում եք կառավարման համակարգում իրականացվող բոլոր միջոցառումները, հարցազրույցները եւ այլն, այսպես պարարտ հող են ստեղծում Ադրբեջանի կողմից մեր նկատմամբ ճնշումները շարունակական դարձնելու։ Դեր ավելին, Հայաստանի Հանրապետության իշխանությունները կարծես թե փաստաբանն են դարձել Ադրբեջանի Հանրապետության բոլոր հայտարարությունները հիմնավորելու։ Ռուբեն Վարդանյանի մասին ինչ։ Ռուբեն Վարդանյանը, ես կարծում եմ, որ այն անձնավորություններից է, որը որ նվիրված է հայ ժողովրդին, մյուս պետական ռազմական կառավարման համակարգում տեղ ունեցած ռազմաքաղաքական ղեկավարների, ովքեր որ այսօր գտնում են Ադրբեջանում եւ իր ուրույն տեղը ունեցել է հայ ժողովրդի Հայաստանի Հանրապետության կայացման գործում։ Մենք բոլորս եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունները, եթե ունեն բարոյական կեցված, ապա պետք է ամեն ինչ անեն, որպեսզի մեր գերիններին, պատանուներին Ադրբեջանից հետ վերադարձ։ Պաշինյանը, բայց իրենով ուղարկեց այդտեղ։ Ինչ։ Պաշինյանի խոսքերը, Ռուբեն Վարդանյանը։ Պաշինյանի խոսքերի պատասխանողը Պաշինյանն է։ Գնացեք Պաշինյանից հարցրեք։
Փաշինյանի հարցազրույցներից, եթե ուզում ես ինչ-որ բան գտնել, տողատակերում էլ նույնիսկ ոչ մի տենց նորմալ բան չես կարողանում գտնել։ Ով ուղարկեց պան Օհանյանը Ռուբեն Վարդանյանին այստեղ հարցը։ Իշխանապողության օրակարգը միշտ առաջնային է ընդդիմության համար։ Ընդդիմությունը ազգային ժողովում եւ ազգային ժողովից դուրս, հատկապես ժողովի հետ աշխատելու շրջանակներում եւ հատկապես նաեւ սրբազան պայքարի շրջանակներում իր գործունեությունը եւ աջակցությունը ցուցաբերելու է, նաեւ ապագա այս հերթական նստաշրջանում։